Шарни Кристаллайн Амовджур Патмакан Ахпюриц Միհա, այսպես զոհերի անունից եւ քիչ առաջ խոսում էինք նաեւ մեր զոհերի, մեր նահատակված ինձարայողների ընտանիքների արժեք ունեցած ձեր պատասխանատվությունից։ Խնդրում եմ ասեք, դուք որպես այդ ժամանակվա գերագույն գլխավոր հրամանատար, բացի պատասխանատվությունից նաեւ օրինակ մեղավորություն զգում եք, ձեզ մեղավոր համարում եք մեր ինձարայողների մահվան մեջ։ Ինչպես նաեւ, ո՞րն եք համարում ձեր ամենամեծ բացթողումը այդ պատերազմում եւ բացի դրանից նաեւ երբ որ խոսում եք ապրիլյան պատերազմում տարած հաղթանակի մասին, խնդրում եմ ասացեք, թե որն է այդ չափման միավորը մեր հաղթանակի, դուք ինչպես եք չափում մեր տարած հաղթանակը այդ պատերազմում։ Շնորհակալություն։ Կարող եմ ձեզ խնդրել մեկ հարցով սկզբում սահմանափակվել, առիթ կունենաք եւս ձեր մյուս հարցերը հնչեցնելու։ Շնորհակալություն։ Նախ պետք է ասեմ, որ ես ուղղակի չեմ կարող զոհերի անունից խոսել, ես խոսում եմ զոհերի մասին, ես դեռևս չեմ տեսել մի մարդ, որ զոհերի անունից խոսի, ու ես կարծում եմ, որ իհարկե խոսքը ձեզ չի վերաբերվում, որ ճիշտ չի շահարկել զոհերը քաղաքական նպատակներով։ Դեք մեզնից յուրաքանչյուրը անկախ նրանից նախագահ է, գերագույն գլխավոր հրամանատար է, լրագրող, թե զուտ պարզ քաղաքացի, չի կարող ասել, որ ինքը միշտ անսխալ է եղել, եթե կա այդպիսի մարդ, թող ասի։ Իսկ այն մարդը, ով որոշումներ է կայացնում մեծ քանակով, ամեն օր բազմաթիվ որոշումներ է կայացնում, անշուշտ այդ մարդկանց, այդ պաշտոնատար անձանց սխալները շատ ավելի տեսանելի են։ Ես ձեզ առանց որևէ սեթևանդության կարող եմ ասել, որ ես չեմ տեսնում իմ կողմից կամ զինված ուժերի որևէ ղեկավարի կողմից այնպիսի սխալ, որի մասին հիմա արժե խոսել։ Մենք ապրիլյան պատերազմում հաղթել ենք, իսկ չափման միավորը, ես ասեցի, չափման միավորը Ադրբեջանի պլանների ձախողումն է, չափման միավորը այն է, որ մեր հակառակորդ երկրի նախագահը հրապարակավ հայտարարում է, որ իրեն ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Գիտեք, հաջողությունը երբեք կիլոգրամներով չի կարելի չափել, անհնար է չափել։ Հաջողությունը չափվում է քաղաքական հայտարարություններով, այդ թվում նաև ուրիշների կողմից։ Հաջողությունը չափվում է միջնորդների հայտարարություններով, երբ որ միջնորդները ասում են, որ անթույլատրելի էր Ադրբեջանի վարքագիծը։ Հիմա դուք կարող եք մտածել, թե ես հղում եմ անում ուրիշների վրա եւ այլն, բայց մի փոքր բոլորիս ներողություն եմ խնդրում, մի փոքր շեղվեմ եւ ասեմ, Լեռնային Ղարաբաղի խնդիրը կարող է լուծվել միայն միջազգային պարտադրանքի պարագայում, որևէ Ադրբեջանի ղեկավար երբեք չի համաձայնվելու կամովին Լեռնային Ղարաբաղի անկախությանը։ Սա է չափման միավորը։ Եվ անկեղծ եմ ասում, մենք երբեք որևէ հաղթանակ մետրո կամ կիլոմետրով չենք չափել։ Ես փորձեցի իմ ներածական խոսքում հիմնավորել սա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցին համեցեք։ Չորս նյուզ լրատվական սոնակե Վորքյան, ներողություն եմ խնդրում, բայց հարցի սկզբում ստիպած եմ անդրադառնալ Անդրանիկ Քոչարյանի հայտարարություններից մեկին, նա մասնավորապես նշել է, որ ապրիլյանի ժամանակ հիմնական բացթողումները եղել են պետական կառավարման մեջ և բանակը տևական ժամանակ սպասել է գերագույն գլխավոր հրամանատարի կողմից իջեցրած հրահանգին։ Խնդրում եմ ձեզ նշել, ինչու հրահանգը միանգամից չի իջեցվել, արդյոք նման խնդիր եղել է։
Ես նախ այդպիսի հայտարարության ծանոթ չեմ, և երկրորդ, մենք պայմանավորվեցինք, որ չենք անդրադառնալու հանձնաժողովի անդամների, այդ թվում նաև հանձնաժողովի նախագահի հայտարարություններին, որտեղ դրանք պահիտակարված հայտարարություններ են երևի, և եթե այդ ձևակերպումները տեղ գտնեն հանձնաժողովի զեկույցի մեջ, ապա մենք անպայման դրանք անդրադառնանք։ Անկախ հանձնաժողովի նախագահի հնչեցրած մտքին, ասեմ ձեզ հետևյալը, որ ռազմական գործողությունները սկսվելու պահին ես գտնվում էի Ինքնաթիռում, Միացյալ Նահանգներից վերադառնում էի Հայաստան, և ինձ Ինքնաթիռում են զեկուցել ռազմական գործողությունների սկսնելու մասին, և այդ զեկուցի ընթացքում պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ինձ տեղեկացրել է, որ արդեն գործողության մեջ է դրված մեր պաշտպանական օպերացիայի պլանը։ Այսինքն, ի՞նչ հրամանի մասին է խոսքը։ Առավելագույն ես պետք է հրամանտայի, որ գործողության մեջ դրեք այդ պլանը։ Այդ պլանը արդեն գործողության մեջ էր, և ի պատիվ պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի կարող եմ ասել, որ բոլոր ժամկետները ամբողջովին պահպանվել են, այսինքն այդ միջոցառումների պլանը ընթացել է ճիշտ հունով, սկսած այն պահից, երբ որ գործողության մեջ են դրանք դրվել, և իհարկե ռազմական գործողությունների սկիզբը ինչ-որ չափով նաև անակնկալ էր, և միգուցե ոչ ինչ-որ չափով, այո, անակնկալ էր, միշտ այդպես է լինում, ցանկացած վատ բանի սպասելիս, նույնիսկ այդ վատ բանը երբ վրա է հասնում, անակնկալ է լինում, իսկ զինված ուժերում կոնկրետ այդ պաշտպանությունն իրականացնելու ընթացքում բազմաթիվ խնդիրներ կան, մենք չենք կարող ամեն օր մեր բոլոր դիրքերում ունենալ բավարար քանակությամբ զինվորներ, չենք կարող, որովհետև պաշտպանության այդ հատվածները այնքան մեծ են, որ մենք չենք կարող ամեն օր, նորից եմ կրկնում, անհրաժեշտ քանակությամբ, պաշտպանության համար եմ ասում, ոչ թե պահպանության, ունենալ զինվորներ, ի վերջո այդ զինվորները պետք է հանգստանան, ի վերջո այդ զինվորները պետք է մարտական պատրաստության զբաղվեն, և այլ հանգամանքներ էլ կան, բայց մեր բանակը այնքան կազմակերպված գտնվեց, որ շատ արագ լուրջ հակահարված հասցրեց ու թշնամին ընկրկեց բառից բուն իմաստով, այնպես որ որևէ, այսպես ասած, ուղիղ հրաման պաշտպանվելու նույնիսկ ծիծաղելի է, որ չի եղել, այնպես բան չէր կարող ունենալ։ Խնդրեմ, երկրորդ հատված մոտեցրեք։